ժողովրդին պահելու համար ոչ թե պետք է ռախիտիկ մի հատ մեծ գլուխ առաջանա Երևանը, որ շենքերը փլեն իրար վրա, էս ծերից էն ծերը ժամերով չկարողանաս հասնել, հա, համամասնորեն թող զարգանա մարզերը։ Դիցուք ընդունենք Աբովյանը, Հրազդանը, Սևանը, Գավառը, Մարտունին, Վարդենիսը, հերթականությամբ։ Եւ մենք կտարալուծենք, եւ ընդեղի կիրթ մասսային կբերենք գյուղ, եւ գյուղացին կզբաղվի իր գործով, քաղաքացին կզբաղվի իր գործով, այդ քաղաքական գործողություններով էլ կզբաղվի այդ քաղաքականագետները, որոնք իմաստուն են։ Աստված կարծես թե հավասարապես է բախշե հանքային հանածոները տարբեր երկրներում։ Մեր համար ջրային ռեսուրսները ամենաթանկն է։ Ինչպես գիտեք, տարածաշրջանում ջրային ռեսուրսների սով է։ Իրանում անգամ Թեհրանն են ուզում տեղափոխեն պատճառ ջրի։ Մենք գյուղ ոլորտից խոսեցինք։ 1 լիտր կաթը շատ արժի, թե 1 լիտր ջուրը։ Այդ ոնց է ուրիշ երկրները դիցուկ նավթով հարստանում են, մենք ջրով սնանկանում ենք։ Պատճառը ո՞րն է։ Մենք թողել ենք, գյուղացիներն ասում են, թողել ենք ջրաղացը, ընկել ենք այն չախչախի հետևից, չէ, Մանվել, չախչախ էին ասում, որ սենց շարժվում էր, որ ցորենը իջնի այդ բունկերից, աղա, էլի։ Մի թողել ենք ջրաղացը կորել է, ընկել ենք մանր մունր բաների հետևից։ Հələ այս կետը եկեք նկարեք։ Սա